Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն գտնվում ենք հյուրասրահում եւ շտապ ենք ներկայացնել թեման, որի մասին խոսելու ենք եւ այսպես փյուրքահայ գործարարներ Հելեն Ազարյանն ու Ֆիլիպ Քաթաթանյանը 2007 թվականին հայրենիքում մայրաքաղաք Երևանում հիմնադրեցին Հելիոս բժշկական կենտրոնը առողջ ու գեղեցիկ ապրելակերպի տարածման գաղափարախոսությամբ։ Կենտրոնը կոչված է մատուցելու բարձրակարգ ծառայություններ եւ Հայաստանի առողջապահական համակարգում գրավելու իր ուրույն տեղը, ձևավորելով բժշկական ծառայությունների մատուցման նոր եւ առավել զարգացած համակարգ։ Այս տարիների ընթացքում կենտրոնը հասցրել է ունենալ իր կարևոր տեղն ու դերը էսթետիկայի ոլորտում։ Մեր հյուրերի հետ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու։ Ես ուզում եմ ներկայացնել, դավարում են Քուվեյթի եւ Հայաստանի Հանրապետությունների Հելիոս բժշկական կենտրոնների հիմնադիր, Հելիոս բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ մաշկաբան կոսմետոլոգ, Հայաստանի Հանրապետությունում էսթետիկ բժշկության ոլորտի առաջին գիտությունների տեխնացու Հելեն Ազարյանը, բարի լույս, եւ Հելիոս բժշկական կենտրոնի գործադիր տնօրեն, քաղաքական գիտությունների տեխնացու, պոզիտիվ հոգեթերապիայի կոնսուլտանտ, կառավարման համակարգերի մասնակից գետ գրքերի հեղինակ Թամարա Գևորքյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ինչ հաճելի տարբեր մասնագիտություններ տվում։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեզ հյուր, եւ իհարկե դիկին Հելեն, գիտենք, որ դա ձեր երազանքն է եղել, որպեսզի հայրենիքում հիմնեք այս կենտրոնը, եւ արդեն 15 տարի է, ինչ Հելիոս կենտրոնը կա Հայաստանում եւ առաջատար դիրքերում է որպես մաշկաբանության, էսթետիկ կոսմետոլոգիայի, պաթոլոգիայի կենտրոն, եւ նաեւ այս դժվարին տարիներին ամբողջ աշխարհում ինչ տեղի ունենում, հատկապես հենց մեր երկրում, միևնույնն է, կառուցվում է նոր կենտրոն, սա կարծես թե մարտահրավեր է, ինքն էլ ձեզ եք դա ուղել, եւ ինչպես է կարողանում այս ամենը հաղթահարել։ Բոլորս միասին, երբ որ դու գիտես, որ դու մենակ չես, երբ որ դու գիտես, երբ որ դու քո հետ աշխատում է ամբողջ թիմ, մարդիկ, որոնք որ իսկապես սիրում են իրենց աշխատանքը, այդ դեպքում հաղթել այնքան հեշտ է լինում։ Դժվարությունները առաջի հերթին դա ես ընդունում եմ նորմա, եւ հաղթելը շատ հետաքրքիր։ Դա է հիմնականում առաջատար ինձ համար, երբ որ գալիս է դժվարություն, եւ երբ որ դա բարձրացնում եմ, հավակում այն մարդկանց, որոնք որ իսկապես նվիրված են ու օգնում, այդպես հաղթում ենք։ Տիկին Թամարա, ինչպես ստացվեց ձեր եւ դոկտոր Հելենի հանդիպումը, եւ քանի տարի արդեն ինչպես համաձայնեցիք ստանձնել Հելիոս բժշկական կենտրոնի ղեկավարումը, եւ քանի տարի է արդեն, որ իսկապես ուզում եք լսել։ Իհարկե։ Բայց իհարկե, դա մեզ հետաքրքիր է։ Իբրև ձեզանից մեկը, գիտեք ինչպես է լինում, ընկերներով որոշում ենք եւ որպես այցելու գնացի Հելիոս բժշկական կենտրոն։ Ինչու Հելիոս, որովհետև ես շատ բծախնդիր եմ, եւ ուսումնասիրության արդյունքում գնացինք Հելիոս դոկտոր Հելենի մոտ խորհրդատվության։ Մասնագիտական ուղղակի հայացք նետելով, ես մի քանի դիտարկում արեցի, որովհետև շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետությունում, եւ ես մարտահրավեր եմ, ես ուղում եմ բոլոր կենտրոններին, առհասարակ Հայաստանի Հանրապետությունում որևէ կառույց, որևէ բիզնես, որ աշխատում է, մենք պետք է հասկանանք, որ մենք պիտի լինենք նորարար, պիտի լինենք առաջատար եւ լավագույն օրինակը։ Եվ այդպես հայտնվեցի Հելիոսում։ Դիտարկումներ արեցի, դոկտոր Հելենը իհարկե լսեց, սրանք կառավարման ուղղված դիտարկումներ էին, այսպես ասեմ, եւ որից հետո կապվեցին ինձ հետ, ասացին, որ դոկտոր Հելենը ուզում է անպայման, որ միասին հանդիպենք, սուրճ խմենք։ Եվ սրա արդյունքում ձևավորվեց լավ ընկերություն, որից հետո բիզնես խորհրդատվություն իմ գործընկերոջ հետ, Կարենի հետ Հակոբյան, ով հիմա Նյու Յորքում է, ողջույն Կարեն, հուսանք շուտով կգաս, Հելիոս թիմը կարոտել է։ Եվ այդպես բիզնես խորհրդատվություն, որից հետո, գիտեք, դժվար է, ես երկար տարիներ պետական կառավարման համակարգում եմ եղել, եւ միշտ է հետաքրքրել, ասեմ, բիզնես աշխարհը, որովհետեւ մի բան է, որ դու ունես հայացք կողքից, մի բան է, երբ որ դու ներսում հասկանում ես, ինչ է կատարվում, եւ հատկապես առողջապահական ոլորտը մեզ համար շատ կարեւոր է, եւ դրա արդյունքում ես համաձայնեցի դոկտոր Հելենի հետ համագործակցել եւ առաջնորդել այս հրաշալի թիմը։ Հրաշալի է, եւ նախ մենք ամենասկզբում հենց բազման խոսքի մեջ նշեցինք, որ Կին Հելենը էսթետիկ ոլորտում առաջին գիտությունների տեխնացուն է Հայաստանի Հանրապետությունում, ինչի համար մենք ձեզ իհարկե շնորհավորում ենք, եւ խնդրում եմ մի փոքր բացեք գաղտնիքը, ի վերջո Հելիոսը իսկապես առաջատարն է, հա, շուկայում, որն է գաղտնիքը։ Գիտեք,
այդպես մարքեթինգային վերլուծություն կատարվել է իհարկե եւ կան այդպիսի տվյալներ, բայց ինձ համար առաջատար լինել դա նշանակում է պայքարել ինքդ քեզ հետ առաջի հերթին, ոչ թե դիմացինի, այլ հենց ինքդ քեզ հետ։ Անընդհատ փորձել նորարարություն, անընդհատ փորձել կատարելագործել, դրա համար ես կասեմ այո, հենց այդպես էլ կա, որովհետեւ ես չեմ ընդունում նույն տեղում կանգնել կամ նույն գործողությունը կատարել։ Գնահատականը պետք է լինի հենց իմ կողմից, առաջինը գոհունակություն, կատարված աշխատանքից, հաճախորդների կողմից, շրջապատի, ցանկացած մեկը, որ դուրը բացեց, մտավ եւ այդ վաուն սկզբից պետք է հնչի եւ վերջում գնալու շնորհակալությունը միայն ճպիտ։ Ես ուզում եմ որպես ձեր հաճախորդ այդպես էլ ասել, որ այդպես էլ կա, մտնում ես եւ վաու ես ասում, իսկ հետո դուրս ես գալիս ժպիտը դեմքիդ եւ ասում ես շնորհակալություն։ Ես դեռ միանշանակ կայցել եմ անպայման Հելիոս բժշկական կենտրոն, բայց մենք մինչ վայելենք մեր նախատոնական համովությունները եւ սուրճը, առաջարկում եմ դիտել Գովաստ եւ անմիջապես հետո շարունակել զրույցը։ Շարունակում ենք զրուցել Հելիոս կենտրոնի մասին, ամեն ինչ կապված Հելիոսի հետ, եւ կարծում եմ, որ շատերին այս պահին կհետաքրքրի, քանի որ Հելիոսը ռեմբրենդինգ է եղել, հիմքում արևն է, կրկին այդ արևի նշանը միշտ 15-ամյա գործունեությունից հետո ռեմբրենդինգ է եղել, թարմացվել է ամեն ինչ, լոգոն նոր է, տեսնում ենք, որ արև է եւ գաղափարախոսության հիմքում ընկած են 4 տարերքները։ Այ ինչու։ Եսեք ժամանակի ընթացքում բոլորս էլ փոփոխությունների ենք ենթարկում եւ շատ կարեւոր է հետահայաց հասկանալ, թե ինչ հետեւություններ է սարել։ Եվ Հելիոսում արևը միշտ եղել է։ Եթե նկատեք, նաեւ մեր տարբերանշանի վրա, մեր լոգոյի վրա կա արեգակնային նաեւ ժամացույցը, մեր վանքերի վրա դրանք պահպանված են, իր խորհրդանիշը կարծում եմ հայտնի է բոլորին։ 4 տարերքները, մարդը ինքնին անջատ չէ եւ դու բնության հետ պիտի լինես համահունչ, հա, հողը, ջուրը, արևը եւ օդը։ Եվ երբ որ մենք այցելուների հետ, մարդկանց հետ գործ ունենք, մենք հասկանում ենք, որ այս ամբողջական շղթան, առողջություն, ամբողջական շղթան պիտի աշխատի, որովհետեւ եթե միայն օդն է չես կարող, եթե միայն ջուրն է չես կարող, հետեւաբար մենք փորձեցինք ապահովել այս մթնոլորտը, նաեւ որակական իմաստով, մեր ռազմավարական 4 ուղղությունները՝ մաշկաբանություն, էսթետիկ բժշկություն, պոդոլոգիա, սպա ծառայություններ եւ կլինիկական բժշկություն։ Եվ այս ամեն ինչի համախմբում դասընթացներ, որովհետեւ մենք միշտ հակված ենք զարգանալու եւ առաջնայելու եւ առաջատարը ոչ միայն լինելու Հայաստանում կամ տարածաշրջանում, այլ նաեւ այդ մարտահրավերը աշխարհին է նետված, նորարարությունների հեղինակ է նաեւ Հելենը, եւ ես կարծում եմ, որ այստեղ բոլորս միասին հպարտանալու առիթ ունենք, եւ Հայաստանը կարողանում է թերադրել աշխարհին էսթետիկ բժշկության ոլորտում տարբեր նորարարություններ։ Հրաշալի, նորարարություններից խոսեցիք, ինձ թվում է, որ ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք իհարկե անդրադառնանք այդ ամենին, բայց քանի որ ռեբրենդինգի մասին էինք խոսում, կարծում եմ տեսահոլովակ կարող ենք դիտել, որից հետո արդեն նորարարություններին կանդրադառնանք։ Շատ գեղեցիկ է, մենք տեսանք այդ փոփոխությունները եւ հիմա արդեն ճիշտ ժամանակն է խոսենք նորությունների մասին։ Նախ առաջին նորությունը, որ դուք տեղափոխվել եք եւ ուրիշ հասցեով եք այս պահին գտնվում, ընդրեմ նշեք, որտեղ է գտնվում այս պահին Հելիոս կենտրոնը եւ այնուհետեւ կանցնենք ծառայությունները։ Շատ լավ։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ այն հարցին, որ աշխարհի մարտահրավերը, որ եղավ COVID-ը եւ մասնավորապես Հայաստանում մենք բախվեցինք դաժան պատերազմի եւ ստերության այնչի ավարտվել, եւ այսօր էլ մենք աշխարից կտրված չենք, այսօր էլ հումանիտար աղետի առաջ են կանգնեցրել Արցախը եւ Արցախահայությանը, բայց այստեղ մի կարեւոր բայց կա, այս ամենը մեր կյանքն է։
մենք նրանում ապրում ենք։ Եվ շատ կարևոր է, որ մենք չընկրկենք և կարողանանք թիկունքը ամուր պահել։ Հենց այս խորագրով էր, որ Հելիոս բժշկական կենտրոնի ամբողջ թիմը, և սա լավ առիթ է ի դեպ և դոկտոր Հելենին, և ամբողջ թիմին, բոլորին հայտնել իմ շնորհակալությունը, իբրև թիմի առաջնորդ, իմ գոհունակությունը, որովհետև մենք մի վարկյան չենք մտածել։ Մենք մեր թիմում ունեցել ենք մարդիկ, մենք ունենք հերոսի մայր, մենք ունենք մարդիկ, ում երեխաները առաջնագծում էին, մենք ունենք կովիդի հետ բախված, շատ դժվար ելքերով մարդկանց, բայց չընկրկեցինք։ Մենք բացեցինք նոր, այսինքն տեղափոխվեցինք նոր հասցե, Ամիրյան 27.1, նոր շնչով, նոր ուժով, նոր մոտեցմամբ, վերարժևորված այն ամենը, ինչ ունենք, և գիտեք, միգուցե համարեն, որ ես շեղվում եմ թեմայից, բայց հենց ձեզ, իբրև մարդիկ, ովքեր որ ամեն օր աշխատում են, բոլոր նրանց, ովքեր որ դիտում են այս հաղորդումը, չհուսահատվեք, չվհատվեք, յուրաքանչյուրս մեր տեղում, եթե ազնիվ, բարեխիղճ, այն նաև Հելիոսի ամենաուժեղ կողմը սա է, ոչ միայն մասնագիտական կարողությունները, որ իսկապես բարձր են, և միշտ մենք ունենք ռեֆլեքսը ավելի լավը դառնալու, մեզ տեսնելու, գնահատելու, այլ նաև մեր հայացքը պիտի ուղված լինի կյանքին, բոլորիս հայացքը պիտի ուղված լինի կյանքին, հենց սա էր պատճառը, որ մենք միասին նստեցինք, մտածեցինք, որովհետև ես իբրև կառավարման մասնագետ կամ բիզնես խորհրդատու պիտի ասեի, չէ, Հելեն ջան, գիտես, այս դժվարին պայմաններում ինչի մասին ենք խոսում, այսինքն կլասիկ դրամաբանությունից մենք դուրս ենք եկել, հակառակը, մենք գնացել ենք, մենք մեզ վրա վերցրել ենք այդ պատասխանատվությունը և թիմի առջև, և հասարակության առջև, և շարունակելու ենք այդպես, այնպես որ ժպիտով, ամուր, մենք չենք կոտրվելու որևէ կերպ, մենք շարունակելու ենք լինել, և իմ բոլոր գործընկերներին ընդամենը խնդրում եմ, որ մաքուր և ազնիվ պահենք շուկան, բոլոր ոլորտները, և կարողանանք միասին լինել այնպես, որ օրինակը Հայաստանի հայ բիզնես կենտրոնների որակը լինի թե լադրող, առաջատար, սա է մեր միակ նպատակը, այո, բայց տեղում չենք դոփելու, որևէ մեկը թիմում հույս չունենա, որ այս գեղեցիկ խոսքերից հետո պահանջները հանկարծ նվազեցնելու են։ Այդպես որ նկատի ունեցեք սիրելի աշխատակիցներ։ Ինչու պետք է գալ հենց Հելիոս կենտրոն։ Հելիոսը իհարկե ունի, կարող եմ հենց հիմա նշել, որովհետև շատ լավ սարքավորումներ կան, նորագույն սարքավորումներ, գեղեցիկ շենք, այս բոլորը կարող եմ նշել, բայց ամենակարևորը, որովհետև ցանկացած մտնողի մենք սիրում ենք, որովհետև փորձում ենք լսել, փորձում ենք հասկանալ, փորձում ենք հասկանալ, թե այդ մարդը ինչու է բացել մեր դուռը, որպեսզի կարողանանք տան այն, ինչը որ սպասում է։ Ու ինչ ենք ասում, Հելեն ջան, մեր նոր կարգախոս այսպիսին է, երբ արևը հենց դու ես, որովհետև յուրաքանչյուր մարդ արև է։ Այո, և այդ արևի շողը հետը ինքը լրացնում է Հելիոսի արևը, իմ ինչ Հելիոս բացեմ, Հելիոս նաև նշանակում է, դա իմ անունն է, Հելեն, լատիներեն, ուղղակի այդ արևը լրացում է հենց շողերով, իսկ շողերը յուրաքանչյուրն է, ով գալիս է այդ ժպիտը թողնում ու գնում, այդ դրա համար։ Իսկապես արդեն հասկանում ես, որ արդեն առիթ է, որ կարող ես մտնել, որտեղ քեզ այդպես են վերաբերվում։ Երբ ոլորտում թևածում ես սերը, հատկապես այս հրաշալի հաստատությունում միանշանակ… Եվ կարծեմ, որ նաև շատ կարևոր է թվենք ծառայությունները, որ մատուցվում է Հելիոս կենտրոնում, և բոլոր նոր արարությունները, որոնք այս նոր շենքի հետ, այսպես ասած, մտել են այդ ծառայությունների շարքի մեջ։ Պեսեք, Սիմա ջան, Հելիոսը միշտ եղել է մաշկաբանության, էսթետիկ բժշկության կենտրոնը, առաջատարներից մեկը, մենք նաև հանդիսանում ենք պետական բժշկական համալսարանի մաշկաբանության հետակետային ամբիոնը, համագործակցում ենք առողջապահության ազգային ինստիտուտի հետ և այն վերապատրաստումներն ու կրեդիտավորումները, որոնք որ կան և շատ անհրաժեշտ են, Հելիոսը նաև զբաղվում է դրանով, տարածաշրջանում և մասնավորապես Հայաստանում պոդոլոգիան, որը նշանակում է ոտնաթաթի հետ կապված խնդիրներ, եղունգների հետ կապված խնդիրներ, դիաբետիկ ոտնաթաթ, կոշտուկներ, գորտուկներ, այս ուղղությունը մենք ներդրել ենք և զարգացնում ենք, կլինիկական բժշկությունը, տեսեք, մարդը եթե գալիս է միայն մաշկի հետ ենք մենք գործունելում, սա գրագետ մոտեցում չէ, ներզատաբան, նյարդաբան, էխոսկոպիկ հետազոտություններ, դուպլեքս հետազոտություններ, սրանք մեր ուղություններն են, և որ շատ կարևոր է դասընթացները, և դասընթացներով մենք կարողացել ենք այսօր զբաղեցնել մի այնպիսի դիրք, որի համար ես շատ ուրախ եմ, զանգահարում են մեր
գործընկեր կառույցները, այսպես ասեմ, եւ եթե Հելիոսում դասընթացների մասնակցած կադրեր կան, նրանք խնդրում են, որ մենք այդ կադրերին տրամադրենք։ Հետևաբար, այն ուղղությունները, որը որ ես նշեցի, էսթետիկ բժշկությունը, մաշկաբանությունը, պոդոլոգիան, սպան, կլինիկական հատվածը, այս ամենը Հելիոսում կա եւ մենք գնում ենք դեպի զարգացում։ Այ վաղը ձեր եթերում կլինեն մեր հրաշալի երիտասարդ բժիշկները եւ մասնագետները եւ կներկայացնեն նաեւ այն բոլոր ծառայությունները եւ մանրամասները, որ մատուցվում է Հելիոսում եւ այն բոլոր նորարարությունները, որոնք սպասվում են։ Իդեպ ուսանողներ, վաղը ուշադիր եղեք, որովհետեւ ձեզ համար կա հաճելի նորություն։ Շատ լավ։ Եվ եկեք եւս մեկ անգամ հիշեցնենք հասցեն Հելիոս կենտրոնի, ինչպես նաեւ հեռախոսահամարը, որ միանշանակ չնայած վստահ եմ, որ արդեն սաղ գիտեն այցելուները 15 տարի միանգամից այսպես տեղափոխվել են հասցեն, բայց եւս մեկ անգամ բարձրաձայն ենք իհարկե հասցեն, այն գտնվում է Ամիրյան 27.1 հասցեում, հեռախոսահամարներն են 060 62 44 44 010 50 50 99։ Շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք, որ եկաք մեզ հյուր, այդ արևը տարածեցիք նաև մեր տաղավարում, ինչպես արդեն հասկացանք, վաղը մեր գործընկերներ ունենալու են եւս հնարավորություն լսելու բոլոր ծառայությունների վերաբերյալ, մեր հերոսադիտողներին կոնչեկանում կրկին միանալ վաղը մեր եթերին եւ հետեւել։ Շնորհակալ ենք ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ եւ կարծում եմ նոր տարվան ընթառաջ մենք նվերներ ունենք ծառայությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, դուք միշտ ուշադիր եք համարա։ Ուզում եմ յուրաքանչյուրիս առիթը բաց չթողելով, հա, ամանորի տոներն են մոտենում, մեջքներս ուղում ենք գեղեցիկ ժպիտով, առողջ տրամաբանությամբ, չենք վախենում վերանայել այն ամենը, ինչը մեզ կյանքում խանգարել է երջանիկ լինելու համար, ու գնում ենք ավելի ուժեղ, ավելի լավ, ավելի նորարար Հայաստան կառուցելու, արցախահայությանն էլ ամուր եղեք, կարծում եմ բոլոր խնդիրները լուծվելու են։ Շնորհակալ ենք այս անչափ սրտառուջ խոսքերի համար, ես առաջարկում եմ բոլորս միասին իդեպ տեղափոխվենք Խոհանոց եւ տեսնենք, թե ինչ փոլում է Սաթենիկը։ Ոչ, մենք կդիտենք գովազդ, որից հետո նոր դու կտեղափոխվես։ Դու ինչպես ասես։ Դու կտեղափոխվես Խոհանոց, գովազդ է սպայն։